Գյումրու թիմ ընտրություններին 33 հոգանոց սեփական ցուցակով կմասնակցի Համախմբում կուսակցությունը։ Ավագանու համամասնական ցուցակը կգլխավորի կուսակցության Գյումրու տարածքային կառույցի ղեկավար Հովհաննես Ասոյանը։ Նա նախկինում Գյումրու ավագանու անդամ է եղել։ Կուսակցության ներկայացուցիչների խոսքով իրենց ցուցակը փորձի եւ երիտասարդության համադրություն է։ Մեր երկրին ըստ նրանց սերնդափոխություն է հարկավոր։ Ոչ ասենք գյումրեցիների կամքին հակառակ շարժվելու ցանկություն ունեցողներին, ոչ ասենք կեղծիքին ու պնակալեզությանը։ Մենք պետք է այո ասենք, Գյումրին պետք է, գյումրեցին պետք է այո ասի սեփական դիմագիծն ունեցող քաղաքացիների կամքին, պետք է այո ասի արժանապատվությանը, պետք է այո ասի սեփական ապագային։ Մեզ պետք են այնպիսի ավագանիներ եւ քաղաքապետ, որոնք կպայքարեն Գյումրիի շահերի համար։ Բառիս բուն իմաստով կռիվ կտան ամեն մի փողոցի, ամեն մի աշխատատեղի, ամեն մի շենքի համար։ Որոշումը դիմ ընտրություններին մասնակցելու երկար քննարկումների արդյունք է եղել։ Գաղտնիք չէ, որ Համախմբում կուսակցությունը իր ստեղծման առաջի օրվանից խնդիր է դրել լայն հանրային համախմբման ճանապարհով իսկական փոփոխությունների հասնել Հայաստանում։ Այո, լայն հանրային համախմբման եւ ինչու՞ չէ նաեւ բոլոր այն քաղաքական ուժերի, որոնք ազնիվ են իրենց մղումներում, իրենց նպատակներում եւ անկեղծորեն ուզում են տեսնել երկրում արմատական փոփոխություններ։